Շյժելի հայտնակիցներ շտով դառնալու է 5-րդ տարին, երբ Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական համախոները իշխանության են։ 5 տարին Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակներուն զառավարած նախագաների աշխնավարման առնվազն կեսն է, բայց այս 5 տարիներին Հայաստանի Հանրապետության հայ ժողովուրդը վերջին 100 տարվա հաշվարկով ամենախոշոր գորուսները վնասներն են կրել։ Եվ մի իշխանություն, որը եկավ քարոզելու ժողովրդավարական արժեքներ, որը եկավ իշխանության օգտագործելով օբյեկտիվորեն այո արտաւոր շատ բարքեր դրան ավելացնելով բազմաթիվ նաև սուտ եւ կեղծիկ բառնակող դրվագներ եկավ իբրև թե վերացնելու այդ ամենը ու հետեւանքը մենք տեսանք թե ինչի է հանգեցնում աղավաղված եւ այլանդակված են հանրային իշխանութիւն գրեթե բոլոր օղակները Առաջին հերթին քաղաքացիական հասարակությունը ուր է քաղաքացիական հասարակությունը դուք եկել եք իշխանության այդ հենքի վրա ուր են իմ այդ քաղաքացիական հասարակության նշունները ոչնչացված են չկան ինչու որովհետև դերին մամուլի կառավարման սկզբունքով պետական կառավարումը բերում է նաև այսպեսի հասարակության ուղակի ոչնչացման դուք եկակ իշխանության խոսքի եւ մամուլի ազատությունը խարոզելով ձեր իշխանության ժամանակ փակվում են լրատվամիջոցներ հետապնդվում են լրագրողներ ոչ ավել ոչ պակաս երեք այստեղ կառավարության ղեկավարը հայտարարում է պաշտոնատար անձանց կողմից դատական հայցերով ողել ողջ համակարգը Ավելին այն դատական համակարգը, որը ծավտվել է ձեր կողմից, վերացել է կարտարադատությունը ընտրովի եւ գրպանային արդարադատության, ինչի մեջ մեղադրում էինք նախկինում եւ շատ հաճախ արդարացի, բայց հիմա դուք բազմապատիկ անգամ վերացել եք դա ձեր իշխանության ցանկությունները բավարարող շղարշ ապահովող իրական Գործիքի Գործիք, որը անվարան կերպով դուք գործադրում եք նաև իրավապահ միուս համակարգի ներկայում, տվյալահաշվության քնչական մարմինների առերրույթ հանցագործությունների մեջ մեղադրվող անձին կարգում է գլխավոր տվյալահաշվ։ Քնչական մարմինը վերացում է գործադրի իշխանության ղեկավարի կծորտի։ Գլխավոր տվյալահաշվը զեկույցներ է տալիս գործադրի իշխանության ղեկավարին։ Քաղաքական հետապնդումները կիրառանացնում ձեր ընդդիմախոսների նկատմամբ չեք վարանում որևէ անգամ միջազգային ապարտավորված ստանձնած միջազգային ապարտավորությունների շրջանակներում, որտեղ դինեք թափանցիկ, պատասխանատու, որ մի ձեր կադրային քաղաքականության մեջ է 100 պատշաճի ծառատրություն տրվել, այս կամ այն պաշտոնատար, հանրային պաշտոն զբաղեցնող անձի փոխելու, գործից ազատելու մասին Ես չեմ ասում որ նախկինում ամեն ինչ իդիալական էր ոչ ամենևին բայց դուք եկել եք իշխանության որ այդ բացերը վերացնեիք ոչ թե ձեզ առաջնորդող ապելությունը քաղաքական վրեժխնդրությունը ճշնամանք ավելի խորացնեիք պարոն արշակյանը շատ հետաքրի զվակերտներ է տալիս ապելությամբ չառաջնորդվել բայց դուքանում եք ուղի հակառակը Դուք առաջնորդում եք քեցեց սկզբունքով, չարության սկզբունքով։ Եվ այդ չարությունն է, որ այսօր հանգեսել է ազգի պառակտմանը։ Այս չարությունն է, որ ելել է մեր պարտություններին։ Դուք խոսում եք հանրային ինստիտուտների մասին։ Ո՞ր է հանրային խորհուրդը։ Ոչինչ ասել եք դա։ Այն խորհուրդը, որ պետք է հենց այս համերաշխության քարոզարաշտաներ։ Ազգի եւ պետության արժեք ցառացած բազմաթիվ խնդիրներ պետք է առաջ բերել։ Ոչինչ հասրել եք։ Չկա։ Գոյություն չունի այլևս։ Մեկ այլ կարևոր հանգամանքի վրա։ Խոսում եք այսպես կոչված parlamentական վերահսկողության ընդդիմության կողմից արժունավետ համագործակց իրականացնելու մասին։ Հոկտեմբերից գրավոր հարցադրում ու ուղարկվել է կառավարությանը։ Ար այսօր չկա որևէ պատասխան։ Բազմիցս դրա մասին ասվել։ Երեք պատգամավորներով գրություն են կուղարկել։ Կառավարությունը իրեն դրել է ամենակարողի տեղը։ Հաշվետու չլինելու վարկագիծ է դրսևորել։ Եվ դուք լրում եք։ Ընդդիմությունը պահանջում է արտահերթ նիստեր հանձնաժողովներում, այլև արտաքին հարաբերությունների Պաշտպանության և անտանգության առ համարում եք չեք գումարում այդ նիստերը Դուք եք խոսում վերահսկողության հավասարակշռության ինդեմության դերի մասին այո parlamentական կառավարման համակարգում պետք է անցնի այդ հավասարակշռությունը իշխանություն ինդեմություն հարաբերություններում ոչ թե քաղաքական մեծամասնության եւ իր կողմից ձևավորված կառավարության միջև Ի՞նչ կարող է դպսի բան լինել Եվ սա պարլամենտարիզմի միջազգային փորձի ամենալավագույն օրինակներն է կան։ Դուք ինչ չեք անում։ Դուք վերցնում եք այստեղ ցանկացած քննադատական խոսք, վերցնում եւ վերադարձնում եք սպառնալիքների տեսքով։ Այո, ընտրությունների գնացեք, եթե դուք չեք խապել ձեր 680.000 ընտրողներին, որոնց ասում ե익, մենք գալիս ենք Արցախի ինքնորոշման իրավունքը առաջ տանելու հայ ժողովրդի անվտանգությունը երաշխավորելու համար անում եք ուղիղ հակառակ քաղաքականությունը։ Բա դուք լեգիտիմ եք։ Հիմա դες լեգիտիմ եք համարում, երբ որ հայտարարել եք մի բան, իրականում ասում եք ուղիղ հակառակը։ Այսպես իրավիճակում հնարավոր չէ որ Հայաստանը ունենա զարգացում, որովհետև եթե իշխանության գլուխ կանգնած ուժը ինքը հրաժարվում է իր իսկ տրած խոստումներից Խողարկում է դրան կամենա տարբեր մանիպուլյատիվ հայտարարություններով։ Երբ որ իշխանության գտնվող ուժը խափում է, ստում է, կեղծում է իրականությունը, փորձում է խողարկել ցшնամու առաջ գլուխ խոնարումը, թե իբր խաղաղության օրակարգի առաջտանում, այդպիսի իշխանությունը տանելու է երկինն ու պետականությունը կործանման։ Սթափվեք։ Եկել է ժամանակը, որเปզի այդ նույն կարկախոսը, որ ասում է չարաշնորթվեն կատելությամ, մի առաշնորթվեք այդ ատելությամ։ Փորձեք այդ ատելությունը դուրս շպրտել ձեր միջից, չարությունը հանել ձեր միջից։ Փորձեք այն, ինչ որ ձեզ մղել է իշխանության գալու, եւ այսօր այդ աթորների վրա նստած եք բոլոր մակարդակներում իշխանություների։ Փորձեք այդ Աթորներից բխող լիազորությունները իրականացնել, համերաշխություն քարոզելու, անվտանգությունն araştանելու, քաղաքական հետապնդումները դադարեցնելու, Սփյուռքին Հայաստան ներգրավելու, ոչ թե Զարեսիրանյանի նման հայտարարություններով եւս մեկ անգամ պարակտում մցնելու։ Այս ամենը ձեր ձերկում ձեր, է։ Մեծдис պահանջվում է որเปզի մենք լինենք քննադատող Ձեր բացերը ներկայացնող Հայաստանի անվտանգության սպառնալիքները բարձրաձայնող բայց մեզ դուք չեք կարող մեղադրել դավաճանության մեջ։ Այդ բոլոր արտահայտությունները, որոնք դուք անում եք, դա գալիս է ձեր ներքին վախերից։ Որովհետև ինքներդ եք վախենում ու ինքներդ եք շատ հաճախ դիտակցում, որ ձեր առանցին անձանց պաշտոնյաների Նաև բարձր դատավարների ողոշմասի արևելույթ պետական դավաճանության վարկագիծն է, որ ցես վախ են շնչում։ Որպեսզի մենք կարողանանք ի վերջո պետության մեջ Հայաստանում թե Արցախում կարողանանք դառնալ բրոնսկ ճշնամիներին համarjեք հարված հասցնենք։ Կարողանանք մեր ազգային նպատակները առաջ մղել Պետք է վեր կանգնեք շատ հաճախ փոքր նեղ անձնական փոքր մարդկային վրեժխնդրության զգացողությունից։ Դուք դա պետք է անեք։ Դուք իշխանություն ունեք։ Դուք Ձեր warkagetz-ով դա պետք է ցույց տաք։ Ոչ թե հակառակն անեք։ Ինչքան հնարավոր է, թույլ նոատելությունը դնեք Ձեր գործողությունների հիմքում։